Հեղափոխություններից հետո միշտ էլ իհայտ է գալիս կադրային քաղաքականության խնդիրը։ Իհարկե, յուրաքանչյուր հեղափոխություն ունենում է իր պատմական ազգային առանձնատկությունները, բայց կան նաև ընդհանուր օրինաչափություններ, որոնք ուղեկցում են պատմական իրադարձությունները։ Իսկ օրինաչափությունն այն է, որ գրեթե միշտ խնդիր է առաջանում և ամենաբարձր և միջին ու ցածր դիրքեր ունեցող պաշտոնյաների հարցում։ Խնդիրն այն է, որ հեղափոխություն իրականացրածները որպես վաստակ ունեցողներ ստանձնում են մեծ տրանսֆորմացիաների պատասխանատվությունը, և քանի որ փորձ հաճախ նաև կրթություն չեն ունենում, որպես կանոն ձախողում են իրենց առջև դրված մարտավարական խնդիրները, սակայն դրանով արագացնում են տրանսֆորմացիոն հեղափոխական գործընթացը, որովհետև նախկին համակարգն իսկ պարքանդվում է։ Որպես դասական հեղափոխության օրինակ, ֆրանսիական այստեղ ևս առանձնանում է։ 10 տարի տևած արմատական վերափոխումների ընթացքում մի քանի անգամ հիմնավորապես փոխվում են կառավարման փիլիսոփայությունն ու մեթոդները։ Չափավոր հեղափոխական, հակահեղափոխական և ռադիկալ հեղափոխական գործիչները չեն կարողանում շոշափելի արդյունքներ գրանցել։ Ձախողումն այնքան ակնհայտ է, որ պատմագիտության մեջ կա մի տեսակետ, ըստ որի, օրինակ, զուտ տնտեսական ցուցանիշների առումով Ֆրանսիան հայտնվեց ավելի ծանր պայմաններում, սակայն մյուս կողմից էլ անհնար է պատկերացնել համաշխարհային պատմության ընթացքն առանց ֆրանսիական մեծ հեղափոխության։ Պակաս դրամատիկ չէր նաև ռուսական հեղափոխությունը, նրա գործիչների հետագա ճակատագրերի առումով։ Դեռևս առաջնորդի Լենինի իշխանության ժամանակ սկսվեց առաջին հայացքից անտեսանելի պայքար հեղափոխության ապագայի և իշխանության լծակների համար, որը Լենինից հետո վերածվեց արյունալի հաշվեհարդարների շարքի։ Հեղափոխության համահեղինակ Լև Տրոցկին արտաքսվեց, ապա նաև սպանվեց, իսկ Տրոցկիզմը դարձավ մահվան դատապարտելու լի իրավ հիմնավորում։ Воедино железным обручем насилия и произвола. Во время последней мировой жестокой войны этот обруч сломился и распался. И вместе с тем распалась на части старая царская Россия. Հեղափոխության նոր առաջնորդը Ստալինը հայտարարում էր, որ կադրերն են որոշում ամեն ինչ, և հետևողականորեն զտում էր կուսակցության ու պետության ոչ միայն բարձր, այլև միջին և ցածր օղակները։ Նմանատիպ իրավիճակ ստեղծվեց նաև Չինաստանում, երբ կոմունիստական կարգախոսներով հեղափոխություն իրականացրեց Մաո Ցեդունը։ Հաղթանակի էйֆորիայից հետո, հատկապես երբ արտաքին օգնությունը նվազեց, չինական հեղափոխության առաջնորդը հանդես եկավ մի քանի արշավների գաղափարներով։ Հատկապես մշակութային հեղափոխություն կոչվող արշավը սկսեց զտել հեղափոխական կադրերին։ Պատմաբանների գնահատմամբ այդպես լուծվեց նաև հնարավոր մրցակիցների խնդիրը։ Բոլոր հավակնորդները սպանվեցին, իսկ անհաջողությունները բացատրվեցին հակահեղափոխությամբ։ Կադրային քաղաքականության խնդիրը երևաց նաև նոր շրջանի հեղափոխություններում՝ Սերբիայում, Վրաստանում, Ուկրաինայում։ Այն նախ դրսևորվեց որպես իշխանության համար պայքար նախկին դաշնակիցների առաջին հերթին առաջնորդների միջև։ Օկրուաշուտան ერთად და მისი ministrobis dros და მე კიდევ ერთხელ ვადასტურებ, ჩვენ ვაპირებთ, რომ ჩვენ გადავწყვიტოთ საქართველოსი ტერიტორიული მთლიანობის საკითხი։ Վրաստանում օրինակ Վարչապետ Զուրաբժվանյայի տարօրինակ հանգամանքներում մահանալուց հետո եղան նաև փոխադարձ մեղադրանքներ իշխանական թիմի ներսում, ոչ միայն հեղափոխական արժեքները դավաճանելու, այլև շատ լուրջ հանցագործություններ կատարելու վերաբերյալ։ Օրինակ ներքին գործերի և պաշտպանության նախարար Իրակլի Օկրուաշվիլիի պաշտոնազրկումից հետո տեղի ունեցան որոշակի զտումներ, վերջինիս կողմնակիցը լինելու պատճառով բազմաթիվ գործիչներ պաշտոնազրկվեցին։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյան։